Արցախի Հանրապետության պետական նախարար Ռուբեն Վարդանյան։ Բարև ձեզ, հարգելի արցախցիներ։ Ես առաջին անգամ կյանքումս պետք է ելույթ ունենամ այսքան մարդկանց առջև։ Եվ ես ազնիվ ասեմ, պատրաստել էի դա ռուսերեն ասեմ, որտեղ ինձ ավելի հեշտ է, բայց գտնելով հրապարակում ես հասկանում եմ դա աննարին անել։ Դրա համար ես առաջինը փորձելու եմ ասեմ այն, ինչ գայսա իմ սրտից։ Եվ ես գիտեմ, դուք կարող բարերը չհիշեք, մենք ընդհանրապես բարերի, շատ բարերի, շատ կարևոր բարերի ցավոք սրտի իմաստը դարել է վարկաբեկվել է տարբեր պատճառներով, տարբեր քաղաքական գործիչներից։ Ես ասում եմ իմ սրտից, իմ ազնվությունն է գալու։ Դրա համար ուզում եմ ասեմ, առաջինը, ես որ հպարտ եմ և շնորհակալ եմ, որ ձեր հետ միասին այստեղ եմ գտնվում։ Եվ դուք ինձ հիացնում եք։ Գիտեք, ես ուղիղ եթեր եմ դուզ գալիս մեկ-մեկ և պատմում եմ տարբեր պատմություններ։ Միատարի պատմություն եմ ուզում պատմեմ ձեզ։ Վերջերս ինձ ամեն օր ընկերը զանգ է տալիս, շատ մոտիկ, ասում եմ Ռուբեն, ո՞նց ես։ Ասում եմ, դու չես պատկերացնում, ես երջանիկ մարդ եմ։ Ասում եմ, ես ամեն անգամ հավաքվելուց ինձ վատ եմ զգում, ես չգիտեմ ինչ ասեմ քեզ, ես դու երջանիկ ես, ասում եմ, ես երջանիկ եմ, ես իմ հայրենիքում, իմ ժողովրդի հետ միասին պաշտպանում ենք մեր արժանապատվությունը, մեր ապագան։ Եվ ինքը ասում է, ես հասկացա, մենք ենք բլոկադայում, դուք չեք բլոկադայում։ Եվ դա ճիշտ է, իրանք են բլոկադայում, որ չեն հասկանում, ինչ տեղ ուժը, ինչքան ենք մեր ուժեղ։ Եվ ես ուզում եմ ասեմ, մեզանից է գալիս այդ ուժը, ոչ մեկի ուրիշից չի գալու։ Ես 20 տարի է գալիս եմ Արցախ և վերջին 52 օրը պետնախարար եմ և վերջին 14 օրը կատարում եմ օպերատիվ շտաբի ղեկավարի պաշտոնը։ Եվ ասեմ ձեզ, ես իսկապես հպարտի և հարգանքի զգացություն եմ, որ մարդիկ սենց առանց դժվարության, դժվարություններով մեկ ունտունում են այս իրավիճակ, ասում են մենք պատրաստ ենք պայքարելու, եթե մենք իմնենք իմաստ, եթե մենք գիտենք, որ մենք կարանք հավատանք մեր առաջնորդներին, մենք պատրաստ ենք ամեն ինչը դիմանալու։ Եվ ես երեկ գնացել էի Շուկա Առավոտյան, մի հատ կին տարիքով, ասում եմ, ինչպես եք, դե ասում ապրանք չկա, բանջարեղեն չկա, շատ ծանր է, ասում ես ո՞նց է, դիմանում եք, ասում եմ, նայեք, տղա ջան, ես իմ աղջիկս հղի էր 90-ական թվականներին, գնում էր մինչև կամուրջը, ջուր էր ու բերում էր, ու մենք դիմանում էինք, հիմա էլ կդիմանանք, մենակ թե հավատանք, որ մեզ չեն խաբելու, մենակ թե մենք հավատանք, որ մենք իրար հետ միասին ենք, ես ձեզ հավատացնում եք, մենք իրար հետ միասին ենք։ Գիտեք, ես տենց աստացը չեմ եղել 88-92 թվականներին ստեղ ձեզ միասին, բայց ես վերջին քան երկու շաբաթը ամեն անգամ զգում եմ, ոնց որ պատմությունը կրկնվում է։ Այն անգամ Մարտունիում ենք, գնացել ենք Մարտունին և մենք շփվում ենք մարդկանց հետ և մեկ ինձ ուղարկեց վիդեո Մոնտեի պայքարը բենզինի համար, որ ինքը հաշվում էր ամեն լիտրը բենզինի։ Ես նայում եմ, ասում եմ, հետաքրքիր է ոնց է կյանքը, կրկնվող բաները նույն բանի մասին է, ոնց ենք մենք իրար հետ միասին հավատում, որ արդար ալնելու, հավատում ենք, որ բոլորս նույն պայմաններում ենք ապրելու։ Եվ հետ դա կա, մենք կարանք հաղթարենք, հետը չենք կարա հաղթարենք, որտև մեր մեջ այդ ոչ ազնվություն ալնելու, մենք 100% պարտվելու ենք, որտև մեզանից է գալիս այդ թուլությունը, ոչ թե մեր թշնամուց։ Գիտեք, արդեն փետրվարի 23-ին մյուս տարի լինելու է 35 տարի, որ մենք սկրենք մեր պայքարը, 35 տարի մենք պայքարի մեջ ենք։ Ես ուզում եմ մի բան ասեմ, որ մենք հասկանանք, այս բլոկադան 14 օր չի, այս պայքարը շարունակում է 35 տարի, շարունակում է, որ մենք պետք է շարունակենք և
ամեն ինչ անենք, որ մյուս ցերունդը այս պայքարը արդեն տեսնի, իսկապես որ մենք հաղթարել ենք մեր դժվարությունները ու ստացել ենք այն, ինչ որ մենք ինչի համար մենք հազարավոր զոհեր ենք տվել, շատ դժվարություն ենք ապրել, մենք ունենք անկախ եւ երջանիկ Արցախ։ Ես ուզում եմ ասեմ մի բան։ Մենք անում ենք շատ աշխատանք եւ շատերը կարող չեք տեսնում դա, ձեզ թվում է որ մենք ինչ որ բան չենք նկատում, հավատացեք, ամեն օր առավոտվա ժամը 7-ից մինչև գիշեր ժամը 2-ը մենք աշխատում ենք բոլորս, որ մի բան անենք, որ հաղթարենք այս դժվարությունները։ Հավատացեք, որ մենք հասկանում ենք բոլոր ձեր դժվարությունները, մենք գիտենք այն ինչ որ եղել է եւ անարդարության հետ կապված եւ այն խնդիրները, որ կարիած են ձեր առջև, մեր բոլորի առջև, որ մենք պետք է ստեղծենք նոր իրավիճակ, նոր իրավիճակ, որ մենք բոլորս հավատանք, որ այս արդար երկրում ենք ապրում եւ սա դառնա օրինակ ուրիշ երկրներին, նույն մեր հարևան երկրներին, որ ուղարկել են էկո ակտիվիստներին դեսնա, իրանք հասկանում որ մեզ այնպես պիտի օրինակ վերցնեն, մենք ենք իրանք սովորացնելու ոնց իրանք ապրեն, ոչ թե իրանք մեզ պիտի ասեն էկոլոգիան ոնց ենք մենք ստանդարտները պահում։ Իրանք չեն հասկանում ու մետ են իրանք շփվում, իրանք չեն հասկանում որ մեր ուժը դրա մեջ է, որ մենք կարանք այսպես հավաքվենք հրապարակում ու հանգիստ խոսանք։ Ու ես այսօր որ մենք կազմակերպում ենք մեր ընդհանուր շտաբ, ասեն մարդիկ պիտի խոսան տենց ոնց որ ուզում են, չկա ոչ մի ցենզուրա, չկա գրված բաներ որ մարդկանց թույլ չտանք, մենք պետք է զգանք որ մենք մարդկանց հավատում ենք, որ մարդիկներ են զգում այն ինչ որ կա ճիշտը, հանգիստ պիտի կիսվենք իրար հետ։ Եվ իհարկե մենք գիտենք որ շատ սխալներ են կարել, մենք գիտենք որ մենք ունեցել ենք շատ վրիպումներ, վրիպումները եղել են որտեվ տարբեր պատճառով, եւ փողն ա մեզ քայքայել, եւ ընդհանուր իրավիճակն ա տենց ստեղծվել աշխարհում որ արժեքներն են ընկել, ավանդույթները, այն ինչ որ մեր քոլկային ուժն ա եղել, մենք կորցրել ենք, որտեվ 30 տարվա մեջ աշխարհն ա փոխվել մեր շուրջ, մենք են ենք զգացել նոր բաներ, որ մենք պատրաստ չենք եղել ճիշտ ընդունելու։ Եվ ես վստահ եմ, այս դասը մենք քաղել ենք, այս դասը մենք քաղել ենք, որ մեր մեջ ուժ գտնենք ու գնանք նոր ճանապարհով։ Եվ ես վստահ եմ, արված գործը մեր ծերունների առաջ, ջուրը չի ընկել, ուղղակի մենք պետք է մի քիչ ուղղենք ու գնանք առաջ։ Մենք բոլորս իսկապես մի նավի մեջ ենք, դրա մասին ասվեց արդեն մի քանի անգամ, եւ այդ մի նավում շատ կարևոր է որ մենք իրար հավատանք, եւ ամենակարևորը հարգենք մեր պետությունը, մեր ամենամեծ ուժը, որ մենք պետություն ունենք, կարող է մեկ-մեկ այդ պետությունը միշտ չի տենց ոնց որ մենք ուզում ենք, ոնց որ մենք երազում ենք, բայց ունենալով ազգային ժողով, սամանդրություն, պետություն, կառավարություն, ամուտանության խորհուրդ եւ շատ-շատ հասարակական կազմակերպություն, սա է մեր ուժը, որ մենք ոչ թե ուղղակի անկախ ենք, այլ մենք իսկապես դառել ենք հասարակություն, որը գիտի ինչ նշանակում ժողովրդությունը, ինչ նշանակում դեմոկրատիան, ինչ նշանակում մարդու իրավունքները, ինչ նշանակում մարդուն հարգելը, եւ ինչքան մեզ ավելի սեղմում են, մի հատ օրենք կա, երբ որ քեզ սեղմում են, կամ դու ուժեղանում ես ու հետ ես բրդում, կամ դու փախնում ես, մենք իրավունք չունենք փախնելու, մենք պետք է ինդիմանանք, մենք պետք է ասենք մենք մեր այդ ուժը մեր մեջ տեսնելով դեմ տանք մեր ուժը իրանց դիմաց։ Եվ ես գիտեմ մի բան, արդարությունը սկսում է շատ բարձ բանից, դու քեզ այնպես սկսես, մենք բոլորս ասում ենք բոլորը մեղավոր են, մենք բոլորս մեզ թվում է որ բոլորը պիտի օրենքով ապրենք, մենք օրենքով չպիտի ապրենք, եկեք ամենքս ինձանից սկսած օրինակ դառնանք, որ առաջին պահանջը ինձանից սկսվի, իմ նկատմամբ ավելի շատ բան ճնենք, քան դե ձեր նկատմամբ, եւ ղեկավարը դա պաշտոն չի, որ ղեկավարի, այլ ղեկավարը մարդ է, որ բոլոր երկրի մարդկանց տան նարություն զգալ, որ իրանք ունեն կառավարություն, որ իսկապես ապահովում է իրանց ամուտանգությունը, ապահովում է իրանց իրավունքները, ապահովում է իրանց նարությունները, եւ ղեկավարը դրա համար չի, որ ղեկավարի, ղեկավարը դրա համար, որ ստեղծի պայմաններ, որ մենք երջանիկ ու լավ առողջ եւ երջանիկ եւ հարուստ ապրենք։ Ես ուզեմ ասեմ մի բան, Արցախը, եւ դա ասել եմ ու ասել եմ հազար անգամ, արմատն է ոչ թե մենակ մեր համար, այլ ընդհանուր հայկական աշխարհի, եւ ասեմ ավելին, առանց չափազանցնելու, Արցախը արմատն է աշխարհի համար, որտեղ մենք դառնալու ենք, եղել ենք եւ դառնալու ենք նորից օրինակ, նոր վերածնունդի, նոր արժեքների եւ այն ավանդույթի, որ մենք հաշվում ենք կարեւոր մեր համար, որտեղ Արցախի մեջ այն ուժը, որ կա, այն արմատը, որ տալիս է մեզ այս հոգին, ոգին,
չկա ուրիշ տեղում։ Հավատացեք, որպես մարդուն, որ եղել է 120 երկրից ավել, Արցախը ամենա սքանչելի տեղն է աշխարհում, չնայած այս ամոչ դժվարությունների։ Ես ձեզ ասում եմ վստահորեն, որտեղ ես այստեղ եմ, ձեր հետ եմ։ Մենք ամեն ինչ պիտի անենք, վերադարձնենք հարգանքը։ Առաջին հարգանքը դեպի ինքդ քեզ։ Հարգանքը, որ ոչ թե նշանակում, որ դու ինչ-որ ուժեղ տղա ես, այլ հարգանքը, որ դու արժանապատիվ մարդ ես։ Մենք պետք է վերադարձնենք հարգանքը դեպի ուսուցիչ, դեպի բժիշկ, դեպի զինվոր։ Եթե մենք դա չկարողանանք անենք, մենք չենք ունենա առողջ հասարակություն։ Մենք անպայման պետք է վերադարձնենք մեր հարգանքը դեպի աշխատանք։ Աշխատող մարդը պետք է հարգված լինի, ոչ թե գործ կպցնողը, ոչ թե այն, ով կարողանում է ինչ-որ բան անել, փող առնել առանց գործի։ Եվ վերջին, մենք պետք է նորից հարգենք գիտելիքը, գիտելիքը, որտեղ առանց գիտելիքի 21-րդ դարում մենք ոչ մի բան չենք կարող անել։ Դիպլոմը պետք չի, վերջ տեք դիպլոմները, գիտելիքն է պետք, եւ եթե գիտելիքով մենք էլի մրցանակից կնենք աշխարհի ամենատարբեր տեղերում։ Ես ուզում եմ ասեմ մի բան, որը իմ համար շատ կարևոր է։ Երեք ճամփար ունենք, ոնց որ ռուսական հեգատներում։ Մեկը ենթարկում ենք ուշ թե շուտ ու կամաց-կամաց ինտեգրացում ենք Ադրբեջան։ Եկեք